Մեծագույն օրինակ։ Լսում եմ։ Սրբազան, իմ համոզմամբ տվյալ ողբերգարի վիճակի արմատները գալիս են ոչ թե 2018 թվականից, ոչ էլ նույնիսկ 2020 թվականից։ Արմատները 1991 թվականից են, երբ ի հակառակ գետնի վրա մեր տղաների հաղթանակների քաղաքական համակարգի հիմքերը դրվեցին սխալ, որի հետևանքով մենք այս օրի ենք։ Համակարգ Արցախը ՀՀ-ից անջատող, ինչպես ապօրինի 29800 քառակուսի կիլոմետր սահմաններով, իր սոցիալական անհավասարությամբ եւ հանցավոր քաղաքական վերնախավերի ավանդույթներով, իր անօրեն դատարաններով եւ ուժային կառույցներով, իր հակապետական սահմանադրությամբ եւ իրավունքներին հակասող այլօրենքներով, իր օտարին ծառայող իրավահաջող ուժերով եւ այլն։ Թրքաբարո ներկայիս ռեժիմը բատագույն, բայց այդ համակարգի ծնունդն է, անխոս։ Այսօրվա մեր համար մեկ օրակարգը այդ դավաճանին հեռացնելն է, բայց խնդիրը ավելի խորքային է։ Հարցս. Շարժման մեջ կա այն դիտակցումը, որ մինչ ողջ 30-ամյա համակարգը, մասնավորապես ՀՀ այցեքարտը կամ պետական անձնագրերը չփոխվեն եւ չդարձնենք ինքնիշխանին ու ազգայինին համապատասխանող, մենք պետություն չենք դառնա։ Աստված օրհնի։ ՀՀ այցեքարտը ո՞րն է։ Մինչև չփոխենք ՀՀ այցեքարտը, մասնավորապես ՀՀ այցեքարտը կամ պետական անձնագիրը չփոխենք եւ չդարձնենք ինքնիշխանին ու ազգայինին համապատասխանող։ Այդ վերջի մասը չհասկացա, ճիշտ ասած։ Այսինքն՝ ի նկատի ունի, որ Հայաստանի Հանրապետությունը իր ներկայանալի վիճակով դառնա այցեքարտ միջազգային հանրության համար, այսինքն Հայաստանը որպես պետություն իր ազգային մոտեցմամբ այցեքարտ լինի։ Այդպես էլ ասեք, այնքան Սավել այդքան բարդ են չես գրել տվել մեր արժանը։ Ես չեմ գրել, Սամվելի գրած եմ կարդալ։ Դա ասեցի ես։ Ուրեմն շատ խորքային մեծ հարցը դա։ Եվ ամբողջ ես միշտ ասել եմ, մեր ժամանակ, մեր միջավայրը, որտեղ մենք ապրում ենք, ինչքան էլ մենք ուզենանք մեզանից դուրս տեսնել, մեր մեջ է խնդիրը։ Եվ մենք այդ միջավայրի ծնունդն ենք։ Ամբողջ մեր վերանկախացման շրջանը իր բոլոր վայրի վերումներով հանդերձ իր գնահատականը պետք է ստանա այս մարդկանց ճամփելուց հետո, որպեսզի մենք մեղավորների հասարակությունից վերածվենք արդարների հասարակության։ Մեր երկիրը պետք է արդարանալու հնարավորություն տա բոլորին, բոլորին, մեծ խոսողներին էլ, քիչ խոսողներին էլ, փոքր խոսողներին էլ, շատ խոսողներին էլ։ Սա չափազանց կարևոր է։ Այո, մեր սխալների, թերացումների, քաղաքական գնահատականներով ինչ կու, այո, սոցիալական անարդարության, ագահության, հազար մի այլ խնդիրների պատճառով ենք հասել այստեղ։ Իսկ այս վերջի շրջանը միշտ ասում եմ, եթե նրանք այդպիսին էին, սա ողբերգությունն է։ Եվ բայց հիշեք միշտ, սա նաև մեզ համար հնարավորություն է մեծ վերականգնելու, այդ գիծը քաշելու եւ մեր երկիրը, ինչպես ասացի, այցեքարտ դարձնելու աշխարհի համար։ Այդ գիծը պետք է քաշվի յուրաքանչյուր իր պատասխանատվությունը կրելով, թե որպես համակարգ, թե որպես անձ, բայց ոչ թե պատասխանատվությունը կրելով պատժի կործանումի համար, այլ արդարացնելու համար, իր կրելիքը կրելով հանդերձ։ Պատկերացնու եք ինչ եմ ասում։ Ես այդ սկզբունքին եմ հավատում։ Տեսեք, Հարավ-Աֆրիկյան Հանրապետությունում, ավելի ճիշտ, ապարտեիդի շրջանն են անցել իրանք, շատ ծանր շրջան։ Գիտեք որն է, սպիտակների գերիշխանությունը, գերիշխանությունը սև կամ սևամորթ հանրության վրա եւ սարսափելի միջոցներով, այո, զրկելով ամեն ինչից, բայց երբ հաղթեց
Նելսոն Մանդելան իր առաջի գործ եղավ իրենց հալածող սպիտակներին լրիվ իրավասությունները ոչնչացնել, ոչ թե ոչնչացնել։ Եվ այդ նախագահը, եթե չեմ սխալում, Ջո Կլարկ, դարձավ իր փոխնախագահ։ Եվ այդպիսով ճշմարտության և հաշտության այդ ամբողջ գաղափարը մտցրեց հանրության կյանք։ Ուրիշ արդ, որ հետո դա լիարժեք չգործեց, բայց այդ ու անդերց երկիրը դուրս է կարել ճգնաժանը։ Մեր պարագան մի քիչ տարբերը, բոլոր այն հանցանքները, որոնք արժեցել են, որոնք դարձել են ողբերգություն, դրանք այո պետք է արդարադատության ամենածանր աստիճանով պատժվեն։ Բոլոր այն հանցանքները, որոնք այս կամ այն ձևով գործվել են, երկիր են թուլացրել, սա եղել, նա եղել և այլն, նրանք էլ պետք է անցնեն այդ ճանապարհով, այդ արդարադատության ճանապարհով, բայց պետք է հնարավորություն տաս մարդկանց վերականգնվելու և արդարանալու։ Սա պետք է էություն լինի, գիտեմ մարդիկ զայրացած են, բարկացած են, շատ հաճախ կարող է չհասկանան, բայց դա է բովանդակությունը, պետություն կառուցելու էությունը դա է, հանրային լայն հաշտություն, հիշեք սա։ Սամվել Իշի։ Շնորհակալություն։ Աստված օգնական սրբազան հայր, սրբազան հայր, հիմա շատեր ընկել են հուսահատություն կոչվող մեղքի տակ և ասում են, որ ներկայիս իշխանությունները կառչել են աթոռից և չեն պատրաստվում հրաժարական տալ և շատերը այս մտածելակերպի պատճառով չեն ցանկանում գալ պայքարին։ Ինչ կասեք այս հուսահատության մեջ գտնվող մարդկանց։ Ես այստեղ հուսահատված մարդ կա այստեղ։ Շատ եք հուսահատվել։ Մեղքը, չէ՞։ Դուք եք փոխելու, երեխեք, դուք։ Մենք ուրիշի մասին մտածելու խնդիր չունենք, մենք մեր մասին պետք է մտածենք, հիշեք, ամեն ինչ մեր ներսից է գալիս։ Այդ մարդիկ հուսահատության մեջ են, անտարբերության, ինչ ուզում եք անունը դրեք, ձեր կարիքն ունեն, ձեր կարիքն, և մենք կոչված ենք դա լինելու։ Եթե դու հուսահատ չես, մյուսը հուսահատ չի, այստեղ նստածները հուսահատ չեն, ուրեմն կյանքը կփոխվի։ Գիտեք ինձ մեկ եկել ասում է, շարժումը մարումը, ինքն է այդպես զգում։ Սուրբ շարժումը ումից է բաղկացած, քեզնից, մեկելից, մյուսից, եթե դու մարել ես, այո, շարժումը մարելու է։ Բայց եթե դու չես մարել, վերացական ինչու ես խոսում դրա մասին։ Չէ, ես հավատում եմ ասում եմ, եթե դու հավատում ես, ուրեմն չի մարել։ Հիմա իմ ասելիքը դա է, ձեր մեջ փնտրեք առաջին հերթին հուսահատությունն էլ, հուսավառությունն էլ, մնացածը ձեզնից դուրս կլինի։ Ուրիշների հետ գործ չունեք այս պահին, ձեր մեջ։ Շնորհակալություն։ Ես վերջի հարցն է, չէ՞, թե նախավեր։